Որևէ դրսևորում եւ հետեւաբար ինձ համար անհասկանալի է որ փոխանակ պատասխանեն իրենց ուղղված մեղադրանքին որը հասցրեց իդեպ հանրապետական հուսափության ներկայացուցիչը փոխանակ նրան պատասխանելու պարզապես որոշել եմ վերլուծել ինձ իմ անձը եւ նաեւ ցեղ արտակել իմ վրա Բայց եկեք անկեղծ լինենք պարոն Սաֆարյան այս օրերին հնչում են նաեւ այլ բոլոր թիմերի հետ կապված քննադատություն բարև Երևանի անդամների կողմից Այո Որովհետև գիտեք ինչ, խոսել բարև Երևանը չի կարող խոսել հանրապետական կուսակցության կողմից Երևան քաղաքի ռեսուրսների թալանի մասին, եւ որ այդ բյուջեն հաստատվում է ավագանո անդամների կողմից, հա? Երևան, բարև Երևան Դաշինքը չի կարող խոսել անազնիվ գտնվել եւ խոսել միմիայն հանրապետական կուսակցության մասին եւ չասել, որ օրինակ զարմացած է թե ինչպես կարող են 4 տարվա ընթացքում բոլոր որոշումները ավագանում ընդունվել միաձայն, հա? Եվ արդարությունը պահանջում է համենայն դեպս չլինել ընտրողական, թիրախի տակ չպահել միայն հանրապետականին որպես Այսինքն դուք պայքարում եք նաև ընդդիմության դեմ, այսպես Ոչ, ամենևին ոչ։ Երևան քաղաքում կառավարումը իրականացվել է ուրեմն այո հանրապետական կուսակցության կողմից, բայց նաև այդ ավագանում պատկանել ներկայություն ունեցել են Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, ունեցել է Հայ ազգային կոնգրեսը, որը 2009 թվականին ուղղակի ամեն ինչ արեց որպեսի մենք առաջադրվենք, բայց եւ նաեւ մանդատները նվիրեց։ Հիմա ներեցեք, սխալներ թույլ են տրվել իրենց կողմից, եւ եթե բարև Երևանը խոսում է մեկի սխալներից, ապա պարտավոր է խոսել նաեւ մյուսների սխալներից։ Դաշնակցության հետ կապված որևէ քննադատություն չի հնչել, միայն այն պարզ պատճառով, որովհետեւ դաշնակցությունը ներկայացված չի եղել ավագանում, հա։ Հետևաբար մենք կարող ենք ասել, որ հայ ժողովական դաշնակցությունը ավագանում ներկայացվածություն չունենալով պատասխանատու չէ առնվազն այս իրավիճակի համար։ բյուջեի ատկատների եւ այլ հարցերի համար։ Բայց երբ նստարանների խնդրով հանրապետական կուսակցության ներկայացուցիչը ինքն է ասում, որ մատակարարը դաշնակցության հետ կապ ունեցող կազմակերպություն է եւ պատճառ է բերում, նա չի ասում թանկ չեն նստարաններն, ասում է այո թանկ են, բայց դրա մեղավորը Նիկոլ Դումանն է։ Եվ երբ ես հիշեցնում եմ հայ ժողովական դաշնակցությանը, որ մեկ շաբաթ առաջ հանրապետական կուսակցության նույն ներկայացուցիչը մեկ այլ հաղորդման ընթացքում ասում էր, որ թանկ չէ, այլ 65000 ամեն նստարանի մեջ դրանք հարկեր են։ Այս պարագայում դաշնակցությունն ինքն է, որ պիտի հստակություն մտցներ։ Հասկանալի է, բայց ինչու եք ձեր ընտրողներին ասում, որ դաշնակցությունը չի հաղթահարելու շեմը։ Ես ներեցեք, ես Չէ՞ որ դուք այդ ընդդրական դաշինքի հետ կապված պլաններ ունեք միայն։ Ասեմ ձեզ, հիմա ես ինչ եմ ասել ասուլիսի ընթացքում։ 2007 թվականին, 2009 թվականին, 2012 թվականին դաշնակցության ստացած բացարձակ քվեները Երևան քաղաքում ավելի ցածր են եղել, քան մարզերում ստացածները։ Ես ոչ թե սոցիոլոգիա եմ արել կամ որակական ինչ-որ դիտարկումների հիման վրա եմ ասել, ես ասել եմ, որ այս 3 քվեարկությունների ընթացքում չեմ ասում տոկոսները, հա, որտեղ տոկոսները այլ բան են, որտեղ երբ որ մասնակցությունը ուրճացվում է, տոկոսները այլ են դառնում, բայց համենայն դեպս 3 ընտրություններում ես տեսել եմ, որ մայրաքաղաքում հայ ժողովական դաշնակցությունը ստացել է շատ ավելի քիչ քվեներ, քան մարզերում։ Ես իմ վերլուծությունը, իմ գնահատականը կամ ռիսկերի մասին խոսել եմ այս թվերի վրա հենվելով։ Այս ամենը հասկացանք եւ մեկ հարց էլ՝ դուք նուրբ տղա եք, թե՞ չէ, պարոն Սաֆարյան։ Բացարձակ մանկուց ինձ շատ նուրբ պայմաններում չեմ պահել, անկեղծ ասած։ Իմ մանկությունն էլ, պատանեկությունն էլ եւ ընդհանրապես նաեւ քաղաքական կենսագրությունն էլ անցել է բավականին ոչ կոմֆորտային միջավայրերում, հա։ Երբեք չեմ եղել իշխանության մաս, երբեք իշխանության կոմֆորտից չեմ օգտվել։ Հետևաբար բայց գոնե ինձ նուրբ լինելու մեջ չեն կարող մեղադրել, որովհետև իմ անցած պայքարի բոլոր փուլերը, իմ անցած բոլոր կամ իմ տեսած բոլոր մարտահրավերները համենայն դեպս չեն կարող նուրբ համարվել։